ծեքելահան թունդ գործ եմ ձեռնարկել։ Դիրա, դժարա, զորա, թե ինչ ա, էտա վեր ենք տալի ակացքերի բիթակնին։ Էդ ջախջուխը, որ վերի տվել իմ պուճուր դրուժբովը վառել, դե սղոցովն էլի։ Էս բիթակնին էլ որ վառեցի, էս սկսեց սաղ քշերը մլած, մլած, ծուխը կապած, հետո հետ իցիցելած կացավ։ Ասի ինչ անեմ, ինչ չանեմ, օգ մի կանչեցի, էտա, էտ աղբաթխերը ինձ հարգելով, ասավ ես կգամ վեր կտամ դրուժբով։ Էս էլ զուտ դարի ըռխին ա, որ միայնոյն մի պուճուր ոտը սոտ տա, դրուժբա խառը ճամփեն կընկնի, բայց թե էտա հարգանքը առավել ա, էտ մարդն եկավ սհե տուժվում աստի, վեր ա տալի։ Մնչևը որ է ես զրից կանեմ ձեր հետ, էդ դրուժբով էդ մարդը վեր ա տալի, դի տայ, գլոր, գլոր, գլորվում ա։ Հա, գլորվել ասի միտս ընկավ, սիրելի հետևորդներ ջան, ուրեմն մի հետևորդ ունեի, դենն ու դենը հմիրան իմեջիցը հանել եմ էլի։ Նրա մա որ էտա ինչ իմ վլոգնին մտիկ աներու, իրա բացասական բառերը իմ վրա ղրգեր։ Մի ներկու խրատական պատասխանեցի ջանջի գյարարի, դե հա չէ, դրան տակը չի անում, տոմի չորնի սպիսը ղրգեցի էլի, շատ էլ լավ արի։ Դե որ մարդ բանը մի երկու ասելով հսկանում չի, էն որ ասմա հասկացողին մին ասա, չհսկացողին էլ հազար ու մին ասա։ Վերջը դրան ճամփու դրի խերով բարով, թող գնա իր արևի ձենն ածե, տենում եք էս ոնց ա էս մարդը սհե հավեսով վեր տալի։ Ահա, էս էլ իմ արած գործը։ Բայլուս էլ չտվի, բայլուսը բարի լի սաղիտ էլ, սիրելի հետևորդներ ջան, մեր կշտինավ ինդը սոր սհե ա, քշերը որ սել ա վեր եկել, հմել դեռ լա սև ակնած ա երկինքը, արևը հասել ա էդքան տեղը, էն կռնուց ա էլի դուս գալի էդ կթնաղբրի դոշի, գլխիցն ա, էն Արցախի սարի գլխիցն ա դուս գալի, ահա, հասել ա էդ կուռը, մոտավորապես կարագ էլի գլխի լիք, թե օրվա որ չախն ա, էս իմ բաղչեն ա, էս րանքումը ասի չէ, մին վազդամ գնամ, մի դառը կոֆե փեմ բերեմ, հա, միայնոյն մի բաժակ կոֆե կխմենք, ձերիս հետ էլ երկու շկոլադ էլ բերի։ Մեր կոֆե նստի կխմենք, էս տափլակ քարի վրա պուճուր սուփրա փռեցի կոֆեի, էս իմ սղոցը էլեկտրական, էս էլ էդ օգմնու դրուժբեն։ Երկուսն էլ գազան աշխատող, դե ետ շարունակենք մեր գործը, պատմեմ, թե էդ ով էր, որ է ես դրան չորնի սպիսը գցեցի։ Դուք էլ համ իմ ասածը լսեցեք, համ էլ տեհեք, թե էս ինչ գործ տինք անել, էս ինչ ակացքերի խոժոռ-խոժոռ հաստ բիթակնի տինք վեր տալ, որը ես ինչ գիտեմ, հա, որ թվից նստի ա, ես մի ծերեն կտրում եմ, դա մի ծերեն աճում ա կրակ տված։ Մնել աչքս նի առավ, որ իմ մեղունին ոնց որ թե ձագ խաղ ա սկսվում։ Մին հլա կամաց գնամ, մոտիկիցը մտիկ անեմ, տենամ էլի, շատ հավես ա։ Ես հիանամ, ձեզ էլ հիացնեմ։ Էդ օգնու արարքը էս ա, մի քիչ հետը կպատմեմ, որ մի քիչ մեղուներովը հիանանք, մի քիչ մեր ներվերը դինջացնենք, էլի։ Ջան, ջան, ջան։ Ահա, հմի եկին, եկին պատմեմ, էլի։ Ուրեմն, հմի էլ որ էս անկյուն գումարածովը էդ իմ թողարկումը տվի, ըտի էլ էր իրան մեջ գցել, իրա բացասական խոսքերը գրել։ Ես էլ ինչ անեմ, ինչ չանեմ, դե տիկա ալ չէի չորնի գցեմ, մենակ գրեցի գնդակ, քանի որ իրա էջի անումը գնդակ ա, դրա հիման վրա էլ, որպեսզի ես իմ տրամադրությունը բարձր պահեմ, միտս ընկավ «Ջանիմ գնդակ» երգը։ Հմի էտա կամաց կերգեմ. «Ջանիմ գնդակ, իմ գնդակ, կանաչ, կարմիր, կապուտակ, թռիր վերև, իջիր ցած, չալոն մնա զարմացած»։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, դե հենց հա էլի չարին պետք ա բարով պատասխանենք, որ մի օգմին ձեր վրա չար ա տրամադրված ըլում, դուք էլ իրային ատու բարով տրամադրվեք, լավով իրա աչքը հանեք։ ժողովրդական ասած խոսքը ասում ա, գեշի աչքը լավով են հանում։ Դե ես նրա աչքը հանողը չեմ, պրոստը շատ ծիծաղեցի էլի, մչածիծաղել էի, աչքերիցս արդեն ջուր գներ։ Հենց այդ մոմենտին էլ, որ այդ անկյուն գումարածի էջումը իրա գրած բացասականը կարդացի, հա, ըտև է, տես իմ ջանիմ գնդակը միտս ընկավ, սկսեցի փառ-փառ ծիծաղիլը, հետո ինձ սկսեցի ջանիմ գնդակը երգելը։ Մնել է, որ թվին կլե այդ երգը երգած, կարող ա հլե դուք էլ էիք մտահանարած։ Հմիս այս է, հե, մենք կտորում ենք, էդ էլ թոլալում խոտերի մեջ մոլորվում ա։ Բայց թե դա, սիրելի հետևորդներ ջան, մենք շատ ուժեղ գործ արինք, շատ գոհ եմ այդ մարդիցը, շատ հենց այս բարդ գործը արավ էլի։ Դե էդի պատ ա դրած, էդ պատն էլ ցեմենտ բետոնով պատ չէ էլի, ուղղակի դե էդ վաղվա թվերին չիմնել, մենակ մեր պապերը ոչ էլի, հա, մեր պապերի անումը Մուրադ ա ելել, Սաքո ա ելել, Սաքոն իմ պատրոնի հերն ա, Մուրադն էլ Սաքոյի հերն ա։ Մեզ ասում են Մուրադանց։ Ըտել էդ բառերը մի քիչ տեղը շիլ ասին, բայց թե բան չի կա։ Մեզ ասում են Մուրադանց։ Այս է թոլ արինք տբա ճամփեն։ Վայ, Տեր Աստծո, հա, դուն էլ իս մեր կռանը, ինձ ուժ տաս, որ այս գործերն անեմ, աղակ գնամ ես էլ մեր պապերի չափարը սազը գձեմ սիրունացնեմ, դիրա, դժարա անել դիմ։ Հմիսը հե մանրակրկիտ ձևով սաղիտ էլ շանս տամ էլի։ Էդ պատն էլ, որ ասում եմ, ցեմենտով չի է, դե վաղվա թվերին ինչ ցեմենտ, քարը քարի վրա են դրել, րանքումն էլ մի մանրը քար են դրել, էդ պատբոռնին պատել են։ Րանքնումն էլ, ես ինչ գիտեմ, հանդերիցը, չոլերիցը ակած քուշև են բերել, դրել, շարել, ստել քշեր վասելավիցը, թութը վեր ա եկել, շաղու տարափել էլ, ֆոտի վրա էլ հրես, էս իմ բկլիկ աքլորն եկել ա, ամպոչ, տե հենց էլ սրա պոչը աճեց ոչ, էս միջալտիկս էլ լեսե վազելով գալիս ա։ Սիրելի հետևորդներ ջան, ուրեմն հենց էն մարդը հմինդի կտրում ա, «Դրուժբի» ձենը մին սամսեն կտրեցի էլի, որ է շատ չի խնգարե, շատ չի աղմուկլի, մի քիչ էլ դեսը որ ծռանց եմ արդեն, ավելի լավ էլի, էդ ձենը շատ չի գալի։ Էն իմ ռիկվա վառած կրակն ա, որ մնչև քշերվան կեսը, էդ էլ հերիք չէ, էդ փողոցային լսերն էլ արևային ա էլի, դե հետն էլ սենսորնի ա, դենն եմ գնում, հանգչում ա, դեսն եմ գալի, միանում ա, մի լավ ըտի կառի տվել, էդ բիթակնին պեծակալել էր, համա ահուդողը սրտումս քնեցի, մթաթելեսկի քնեցի էլ ոչ, վախեի հանկարծ մի պեծու պծոռիկ թռչի, գնա չափարը վառե, պաժառնին գա, էն էլ մեր կռան ներքին վառոդն ա, էդ մեր ներքի վառոդովն ենք միշտ դենն ու դենը, մեր ապրանքի խոտը բերել ըտի դասել, էդ մեր խոտի ավտոյ ճամփեն ա, սիրելի հետևորդներ ջան, հա, հավերս մի լավ կոկոկո անելով, որ ցակնին կոկոկո են անում, կանչում են հավերին։ Ես էլ ըստի մի քիչ մղոյթով մանգամ, հրեզ վազելով գալիս են։ Սիրելի հետևորդներ ջան, ժամը 10-ն անցա ու ես էլ արդեն սկսել եմ իմ բախչի գործերը։ Քանի որ ջուրը վրխալ է գալիս ա, բայց պետք է սազը գցեմ էլի։ Դե գիտեք, հավերը խառնում են, քուջուջ են անում, ինչքան քարուգիլ կա, գետնի երեսն են գցում։ Հիմի ես ստի էս չաշկեն սազը գցեմ, էս իմ կառալյոկի ծառը կջրվի, այդ ընթացքում էլ ես գործեր կանեմ։ Դեռ հնա ծառերը իրանց պարզել չեն, դեռ այդ չորուկնին իրանց վրա ա։ Ծառերը դեռ հլա երալու են էլի։ Էս ինչ ձև են կանգնել էս չաշկեն։ Հիշում եք, չէ՞, թե ինչքան շնորհքով չաշկա էի արել սկի։ Արդեն սա բան չմնաց։ Այդ մարդը երեկ չեկավ, որ սարքե, այդ հավերի սետկեն կպցնե, քանի որ շատ ուժեղ սելավ եկավ, խնգարեց, էլի։ Ահա։ Մի ծառս մի լավ տեղը տեղին կջրվի, ուշքի կգա։ Լպատկով սե հեչ հաշկեն բաց կանեն, ծառս մի լավ շունչ կքաշե։ Էս կողքի քոլերն էլ կպոկեմ, իմ ոտի աղակը բաց կանեմ։ Ասել կարմիր գլխարկի էն գելին, տես աղցիկը մոտեցրել եմ, որ ինձ լավ տեսնեք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան։ Հավեսով իմ գործերն անեմ։ Մարդ պետք է ամեն ինչն էլ հավեսով իր գործերն անե, առանց տրտնջալու։ Էս իմ բաղի երկար շլանգն ա, որ ստի, սա ինձ շատ ա պետք։ Ահա։ Սիրուն, չաշկեն բաց անեմ։ Չաշկովը մին որ ջուրը գալիս ա գոլա կանգնում, ուրեմն արդեն այդ ծառը լավ ջրված ա համարվում։ Հետո մի 5 օր կարանք չջրենք։ Ահա։ Հետո չաշկեն վերականգնեմ։ Ահա։ Էս էլ էս մի կրանը դնեմ արդեն, որ էս մի կուրն էս ակնեմ, ընդի մինչևը ջուրը գոլ կկապե։ Ընդհանրապես ծառի չաշկեն պետք ա ծառի չափով նլի։ Այսինքն իրա էս մակերեսը պետք ա հաշվի առնունք, ծառը ինչքան փռված ա ալում, այդքան չաշկեն մեծացնում են իրա տրամագծովը։ Հմի, բայց թե ստյան դենը էլ բենձացնելը պետք չի։ Քանի որ էլ ծառին թողում չենք կողքերի վրա փռվի, այլ ծառին որ էտելիս է մլում, արդեն նենց եմ ձևավորումը տալի, որ ծառը ոչ թե շատ փռվի, այլև ծառը բոյովանա։ Բայց թե էտ էլ, ետ թողում չենք, որ շատ բոյովանա։ Ու արդեն նորմայի մեջ ենք պահում։ Գալիս ա մի վաղտ, որ ծառը ձևավորումը տալիս ենք։ Ահա։ Դե, լավ գա ջրվի։ Սա հենց մի քանի ժամով են տվել։ Ընդհանրապես էս մեր գեղի ջուրը ժամով են տալի։ Ինչքան որ կգա, կջրեմ։ Սա հենց ծառի որքը մտին դնել, ինքը ջրվիլ տի, հետո տեղ թող դիմանել։ Ահա, միստի սարքեցի չաշկեն։ Գիտեմ ոչ, այդ հավերի տուն անելու հարցը արդեն պետք է արագացնեմ։ Ահա։ Այս էլ ցե սազն եմ գծում։ Արդեն սկսում ա ծաղկիլը կառալյոկը։ Հա, ծաղկել ա մեմենը։ Էս ա մոտիկիսն է շանց կտամ, սիրելի հետևորդներ ջան։ Ովքեր գիտեն ոչ, տենան, թե կառալյոկը ոնց ա ծաղկում։ Դելոբա քոլն էլ ամեն տեղ կա։ Ահա։ Հենց որ սհե կլորացնեմ, արդեն շլանգը սհեստի մեջտեղը տին դնել։ Կայինք սիրուն, էս չաշկեն գա լքցվի։ Ահա։ Հետայ, էս իմ սրտովս է լավ է։ Ահա։ Դե մի քիչ դզմզատում եմ ետ թոս տեղերը։ Հետո մի հանգիստ սաստիկ կլկցվի։ Դե մեմ են գնալ տիմ, գալ հտև ալ տիմ, էլի։ Իրան մի բանն էլ ա ալում չի։ Մի հատ էլ է ես լվանամ, թարմանամ։ Հետո լավ տեղ չընկավ։ Այ, էս տակին որ քար դնեմ, բարձրն էլի լավ է տալիս, հե։ Որ ես հեռվից տենամ, որ գալիս ա ջուրը։ Քանի որ գնալ տիմ, էն մի կուռը վախչի։ Սիրելի հետևորդներ ջան, քանի որ ակացքերը ճամփեն փակել ա, գնամ ինչքան կարամ ետ քաշեմ, որ ավտոյի գնալ գալուն խնգարեմ ոչ, էլի։ Դե գնամ։ Սիրելի հետևորդներ ջան, կառալյոկի ծաղիկն եմ ցույց տալի։ Այ էս ձևով ա ծաղկում։ Ահա։ Հիմա իրա ծաղկման շրջանն ա։ Դեղին գույնով, սենց փոքր բաժակաձև, ինքը ծաղկում ա։ Սիրելի հետևորդներ ջան, թազա ձեռնոցն իս հագնում, հետո սկսեմ հմ էլ էս մի կռան աշխատելը։ Արդեն ճամփումն եմ, եկել եմ, որ ակացքերը մնդրացնեմ, որ ճամփիցը հանեմ։ Մնչևն էլ ես ջուրն արի ծառի չաշկեն, էդ ընթացքումը մի ավտո եկավ, բայց թե ես հեռվում էի էլի, դե հա որ կանգնեց սուսուփուս, հա, շնորհքով էս ջախերը հեռացրուց մի ղրաղն ացավ, հետո իրա ճամփեն ետ անցկացավ իրա ավտոովը։ Բայց թե ես էլ դե չանտեսեցի էլի, ջուրը բրախեցի վազելով դպա ճամփեն եկա, ասի այ ախպեր, ապրիս, ապրիս, որ էս շնորհքով ետ քաշեցիր։ Դե տենում ես ասի էլի, որ նոր ենք կտրել, հա, գալիս եմ, որ հմի մաքրեմ։ Մի խոսքով, քանի որ ճամփեն դեռ պետք ա մաքրեմ, ես կամանց սկսեմ գործանելը, նաև, սիրելի հետևորդներ ջան, ասեմ, որ էս մի կուռը, որ մնաց դրուժբով կտրելու, բենզինն էլ հատավ էլի, դուզն ասած, բայց բախտս բերուց, որ էս պուճուրնումը հատավ էլի բենզինը, հա, էս էլ իմ սղոցովը կկտրեմ, դե ես սկսեմ կտրելը, հետո սկսեմ մաքրելը։ Ահա, էսի մետի մկրատը, վերջնական էլ պետք ա նույնիսկ ճամփեն ավլեմ, քանի որ սաղ փուշ ա, էլի, անցկենողի ոտը ծակ է ոչ։ Մի լատենամ, թե սրան էս որտեն կտրեմ, որ ես էլ փշակոլոլ չլիմ, որտեն սկսեմ։ Ահա։ Ոնց էլ շնորհքով մի կուռն էր հվաքել է այդ տղեն։ Ահա։ Սիրուն, դպա ճամփեն ետ գլորենք։ Ետ երգենք, ասենք, գլոր, գլոր, գլորվեց, խոտերի մեջ մոլորվեց։ Բայց թե մլորվողը չենք էլի մենք։ Ահա։ Ասել եմ, չէ, որ բարակ ճղտները կտրելիս էս սղոցը թափ ա տալիս։ Ոտիս առաջը որ բաց անեմ, արդեն հեշտ կլինի։ Ինչքան ոտքիցը կտրեմ, այնքան լավ։ Ահա։ Ստի ոտքը մաքրեմ, որ մնել չի կռանամ, հմել թե բա ոտքն եմ կտրում։ Էս կտրեն ունել ձև կա, սիրելի հետևորդներ ջան, պետք ա նենց կտրենք, որ մի հետուս մեր վրա վեր չընկնի։ Հմի երկու կռնուցը կտրել եմ, ստեն քաշեմ, թե չէ ինքը վեր դինի, գլորվի, էդ իմ ասածի։ Էս չէր իրա շևը, չէ, էս չէր, էս ա իրա շևը, սա է։ Ահա։ Սա է քաշում։ Գիտեք չէ, որ ակացին էլ ա շատ եգին աճող ծառ։ Ինչքան կտրում ենք, այդքան ազնիվ ալում։ Բայց թե որտի որ պետք չէ, էդ ասե հե կտրում ենք։ Մեր գեղումը շատ կա այս ակացքերիցը, որ վախչեն ինչին տարածում ասե։ Հենց թող ինձանի օրինակ վիրունին, հետո իրանց բախչի ակացքերը սհե մաքրեն։ Շուտ էլ կոտրվող ա, տե հակ որ ջլատվեց։ Ահա։ Նիկ այստի։ Ոյ ա քաշել, ոյ բուս ա թարել։ Դարել ա բարդի։ Մի սհե քաշել, որ ընդի պոկ կա, բայց ոնց որ թե մնել պետք ա խազանել։ Ինչքան զգուշ լինենք, այդքան լավ, էլի։ Ահա, տե հակ էս ոնց ճկկալ է պոկ եկավ։ Անց ես կենում Արաքսի տատի։ Արի, արի անցկաց։ Սիրելի հետևորդներ ջան, մեր գյուղի ամենատարիքով տատիկն ա, իմ կողքի հարևանն ա, որ անց ա կենում։ Ոյ, ճամփեն ազատ ենք, որ տատիկը անց կենա։ Ասեմ, որ տատին 99 տարեկան ա և շուտով 100 տարեկանը կլռանա։ Արի, տատի ջան, արի անցկաց։ Արի։ Էս այս փշերը դենը տանիմ։ Ուզում ես վերացրել։ Հա, ուզում եմ վերացնեմ։ Դա կվերանա։ Էնա, գիտես, ոչ որ մարդն ա ուժեղ, կվերացնեմ։ Չորացնելու դեղ եմ փչել, արի, արի անցկաց, տատի ջան։ Ահա։ Սրա փուշը գեշ ա, դե գիտես։ Դե արի անցկաց, որ ես էլ իմ գործն անեմ, տատի ջան։ Էս ո՞նց է պիսացել։ Ես ինչ գիտեմ, մնդրացնել դիմը, տի կչորանա, կվառեմ։ Հա, հետո տի կվառեմ։ Սա հենց կիսումը կտրել դիմ, սա այտես։ Ահա։ Էտա խամչես ինձանի։ Հետո հմի հեշտ կլին։ Էդի կուրը կածեմ։ Մարդ կարım չէ պարապ կենա։ Չէ, պարապ կենանք։ Ինչ անենք։ Ահա։ Հենց կնիկ ես, դու գիտես, ոչ որ չիմ աշխատելով ա։ Դու էլ ես շատ աշխատել ժամանակին։ Էն որ եմ էլ լիգան այդ ճամփո չորսի կուրը ցամու զերտվել։ Շատ էլ լավ արել, տե էլ եմ։ Հա, պետք է աշխատենք, որ ունենանք։ Մենը մեր դուրն ա գալի, ասես, ինչա։ Հա, ինչա։ Ասում եմ, Վալիմինը մեր դուրն ա գալի, ասես, չտես։ Հա, բա, Վալիմինը մեր դուրն ա գալի։ Ասել չտի, էս օդները պարապ ինչ բանի են։ Բա սրանք հաց չեն ուտում։ Որ մի դիակնում էլ։ Հա։ Դե ինչ անեմ ընդով։ Մուրադի օրոք այլ էլ երևի։ Չփարել են։ Սենց էն մի երգ կա, է, որ ասում ա, ջահելների մեղքը, պառավների վիզը։ Հմի Մարդ որ պառավների մեղքը։ Մարդը որ պարապ ա բնում, մի գործ կդրում ա, ինչ Հա։ ուզում ալի։ Հայ ա, է։ Հա, տատի ջան։ Հա։ Հայ ենք, այո, հայը պետք է աշխատե, ստեղծե, արարե։ Թող իր ոչ չէ, ասածս ասեմ, այն երգը որ ասում ա, ջահելների մեղքը, պառավների վիզը։ Մի պառավների մեղքը, ջահելնու վիզն ա անգել, մաքրեմ էլի, սազը գցեմ իմ դուռը, ասել քեզ որ մի օգ մի գա, տենա որ ստել օջաղ ա էլի, շեյ Աղջա, որ դիալում։ Ա, Ռուսաստան ա, որ դիալ։ Ռուսական, Ռուսաստան, ռուսն դառան թամուս։ Թամուս ռուս դառան։ Այ, էլ մեր տղեն էլ ա, տղեն 8 տարեկանով դեռ տեղ չի։ Հա, գիտեմ, գիտեմ։ Դե մի է տա, որ ստի աշխատանք չկա։ Գնալ տինել աշխատել, որ իրանց տունը պահեն։ Մերն է գնացել ա, լավ աշխատում ա, Հա։ հանգիստ նստած։ Հա, լավ ա, լավ ա, փառք Աստծու։ Անց ես կենում, թե զրից ես անում։ Վախնում եմ քու վրա ընկնի էլի, էտա։ Բան չկա, ինքը Տղան հա կշտի։ Հա, էն ա իմ քուրփաթը չի մնդի ա։ Էս էլ Դրա տակ ա, գեշ կլեքի, Հա, սրա կծածը կծած ա։ Այ։ Էս չի մնդրացնել դե։ Ախտուածկեներ։ Ջահել տղա էր, էս շեբը տեսը քաշեց։ Հա։ Դե ես գործ անեմ, տատի ջան։ Սիրելի հետևորդներ ջան, այ սենց գյուղական միջավայրը էս ձև ա, որ մինը մի տեղ գործ է անում, էս իմ գործի վրա էլ այդ տարիքով տատին եկավ, որ շուտով իրա 100-ամյակը կլրանա, մեր գեղի ամենատարիքով տատին ա ինքը, եկավ իրա օրհնանքը, թողեց ու գնաց, իրա խոսքն ասավ, այդ տարիքի էր, բայց դե հակ ինչ լավ խոսք ասա, որ բալի մինը մեր դուռն ա գալի, տենա ոչ որ մեր դուռը մաքուր ա։ Դե ես աշխատեմ, սիրելիներս։ Էս մին էլ կտրում չեմ, սա հետ կքաշեմ, կտանեմ վերևը կգցեմ։ Ընդի կչորանա, այդ վերի կուռը իմ տարածքն ա, էլի։ Այո, դի իմ տարածքն ա։ Էդի կչորանա։ Էն հաստ կռներն էլ արախ քաշելիս սրաղի պղնձի տակը կգցեմ։ Էս էլ էս։ Ահա, մի հատ մնաց, էս էլ թե կտրեցի, էս բարակը։ Էլ որը մնաց, ստի, ոչ մեկը։ Համի, սիրելի հետևորդներ ջան, էս էլ անտեղի վառեմ, ոչ էլի, դե ոնց ասի, արախ քաշել ես, ըրաղի պղնձի տակը կգցենք։ Ահա։ Էս մի երկու շերն էլ մաքրեմ, էս երկուսը կտրեմ, հետո արդեն առանց ձեզ կաշխատեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ասում ա, թե զգուշ աշխատե, փուշը ձեռդ ծակե ոչ։ Տատի ջան, ինձ ցավ տվեց։ Իրա թաղմը վենձացած հարցնեմ, տես ու ճանաչ։ Ահա։ Էս էլ չէ։ Սա քաշ տամ։ Ես երկուսն էլ կտրեմ, սիրելի հետևորդներ ջան։ Հետո արդեն նոր սկսեմ ճամփեն մաքրելը։ Այս կռան էս մի քանի հատը, որ արդեն տրևակալ էլ ա, կնանչել, հիշում եք, չէ՞, որ ասի, այսքան տեղը դեղը հատավ, դրախեցի, հա, բայց թե կտրում եմ, որ մաքրվի, հենց որ թազա մուղամ կգցե, ետ այդ տեղիցը կփչեմ վրին։ Ահա։ Տեղն ազատ է իմ գործ անելու։ Մի ձև էլ դուս ա փչում։ Բայց այդ մարդը, որ եկավ դրուժբով կտորելու, էն կրանը էլ կա, էլի, իրիկունն էլ պի գալ իրա գործից, եդը ետ գալ պի։ Ընդով կասեմ, էս հաստ տեղը դրուժբով կկտրի։ Գնացինք։ Այս գործիքը, սիրելի հետևորդներ ջան, իմ աջ ու ձեռը դառավ էս պահին։ Շատ-շատ ա ինձ պետքական։ Հենց որ, եթե դուք էլ իմ նման սենց վաղ ու վաղ չի գործեր եք սիրում անել, ձեռք բերեք ու օգտագործեք։ Թե դուք կանեք, թե ձեր տղեն կամ ձեր ամուսինը, կամ թե ձեր ախպերը, խորհուրդ տվեք, որ սա շատ ուժեղ պետքական գործիք ա։ Ահա։ Այս փշերը որ չլի, ես այնքան եկին-եկին գործ կանեմ։ Ահա։ Արի, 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 արի։ Էս մին ավելի բոյով ա։ Էս կրաները էսի վրա ուզում եմ շուռ տամ, բայց թե ինգի բիթակը բռնել ա։ Սղոցս մին ապահովեմ։ Հետո ուժեղ քաշեմ։ Վերևն էլ տոկի գծերն ա, է գնում։ Բայց թե ինգի հասա ոչ եկա լավ պրծա։ Հետո պոկեցի, ստի մի ծլատոնով ա կպած, էսա հետ էլ կպոկեմ։ Էս սղոցը նայ պետք ա զգուշ բնացնեմ, սիրելի հետևորդներ ջան, որ էդ հետ իրանք ումա բռվի ոչ։ Ահա։ Դե լորեմ։ Լորեմ, գլորեմ։ Ջանիմ գնդակ, իմ գնդակ, կանաչ կարմիր կապուտակ։ Կկտրի մեն մի կուռը։ Թռի վերև, իջիր ցած, չալոն մնա զարմացած։ Հա չէ։ Երգելով, խաղ կանչելով։ Սրա հախիցն էլ եկա, սիրելի հետևորդներ ջան։ Այ, ոտս ծակեց, փուշ չմտնում։ Ոտասները չհագա, սիրելի հետևորդներ ջան, քանի որ շատ ա շոքացնում։ Ահա։ Բայց սրան պետք ա աստիան ազատեմ, էլի։ Ետ փետ եմ անում, հմի, որ այն հաստ կռները ռաղի տակն անեմ, բայց ստի էտի մկրատն էլ եմ բերել, կարամ էտ էլ էտի մկրատով կտրեմ, որ սղոցը շատ թափ չտա։ Ահա։ Էս բարակ ծերերը որ մին կտրեմ, էս անել ընդի դասավորելը հեշտ կլի, էլի։ Էս մի կուռը հաստա, սղոցով կանեմ։ Ահա։ Ցեքելահան էսքան գործ արի շնորհքով։ Էս է սղոցով արդեն։ Էդ այ Եկա փետ արի։ սղոցով ուզում։ Դել տհե։ Հա։ Սիրելի հետևորդներ ջան, իմ այսօր վարած վլոգների րոպեները չեմ նայել, կարող ա մի ժամ տևացել ա, չգիտեմ։ Դրա համար այսքանով, այսքանը հերիք ա, էս մի վլոգի համար։ Էս աշխատանքները կշարունակեմ, կանեմ, ամբողջը ես եմ անելու։ Տեսնանք, մի օգնող ձեռք կգա, շատ բարի։ Քանի որ ճամփի վրա եմ, էդ էլ ա պատահում։ Մնել տենում եմ, մին եկավ, թե Բանուշ ջան, քոմա կանեմ էս գործը եկինելի։ Ահա, մի թեղս մաթս կբերե, էդ մոմենտն էլ կլի։ Այս թե ես ուրշի հույսը չեմ էլ ինգնում։ Ես իմ գործը եկին-եկին անել տիմ։ Էս էլ տանի մնդի դնեմ, հետո ձեզ էլ ասեմ, առայժմ, սիրելի հետևորդներ ջան, լավ եղեք, առողջ եղեք և միշտ ուժեղ կամքով եղեք։ Աշխատանքը գեղեցկացնում է մարդուն, դա կապ չունի կին թե տղամարդ, տարիքով թե փոքր տարիքով աշխատանքը միշտ էլ գեղեցկացնում է մարդուն և սիրտը, հոգին մաքուր է պահում։ Առայժմ։